Հարգելի հեռուստադիտողներ, Արարատյան Խոհանոցն է եթերում, բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ եւ ուրախ, որ հետևում եք մեր հաղորդումները։ Եվ այսպես բարեկամներ, ինչպես նշեցի, ուտեստը, որ պատրաստելու ենք, մեր ավանդական ուտեստներից է, մեր ազգային ավանդական խոհանոցից։ Հագանիների շարքից է սա բարեկամներ եւ տիպիկ Շիրակի դաշտավայրի Կումայրի Հագանի, այսպես է կոչվում է ուտեստը եւ բաղադրությունը հետեւյալն է։ Հավի միս, դթում, բազուկ կամ ճականդեղ, ինչպես ասում ենք, մածուն, սխտոր, ընկույզ, ձու եւ ալյուր։ Մածուն, ձու եւ ալյուր բարեկամներ, այս բաղադրությունը դուք արդեն կռահեցիք, սա չորաթանի հումքն է։ Եվ այս ուտեստը պատրաստվում է չորաթանով իրականում, բայց մենք քանի որ չորաթան չունենք, մենք ծույլ ենք։ Մենք չենք կարողանում պատրաստել միշտ չորաթան, որովհետև դա շատ աշխատատար է եւ այսպես ծուլացել ենք եւ օգտագործում ենք այսպես հումքի տեսքով։ Ուտեստը պատրաստվում է տապակման միջոցով եւ բաղադրիչները ըստ իրենց ջերմային մշակման այդ ժամանակի սկսում ենք տապակել, իսկ ամենաշուտ պիտի դնենք բազուկը, որպեսզի նա երկար տապակման ժամանակ է պահանջում։ Տապակը տաքացնում ենք, ձեթը դաղում ենք եւ ուշադրությամբ տապակում ենք բազուկը։ Տապակենք բազուկը։ Բազուկը կտրատեցինք խոշոր։ Այնուհետև սկսենք մշակելը հավը, հավի միսը տեղափոխենք ափսեի մեջ, նախապատրաստենք նաև դթումը, մաքրենք կեղևից և նույն կերպ կտրատենք, նույն չափսի։ Ուշադրությամբ շրջում ենք բազուկները, հավաքենք մի կողմ բազուկը և այս ազատ տեղը տեղադրենք հավը։ Այսպես Եվ ինչպես նշեցի, պիտի պատրաստենք նաև չորաթանի հումքը։ Վերցնենք ձուն, մի քիչ բոված ալյուր, խառնենք այսպես, շրջենք հավը, հիմա կարող ենք հավի վրա աղ ավելացնել, բազուկները տեղավորել հավի վրա, կարող ենք ավելացնել նաև դթումը, ձվի և ալուրին ավելացնենք մածուն, խառնենք, այսպես, մենք ունենք նաև այլ համեմունք, հիմնական համեմունք, ընկույզ և սխտոր և օգտագործելու ենք նաև Ցիտրոն, ծոդրին։
սխտոր, խառնենք մի քիչ հավը եւ ինչպես նշեցի ծոթրին այս ամբողջը ավելացնում ենք աղ, մի քիչ սև պղպեղ, համեմի սերմ եւ շարունակում ենք այսպես տրորել։ Սա էլ այս համեմունքը, նայում ենք նորից հավը թե ինչ վիճակի է, մեզ հարկավոր է, որ հավի միսը կեղևապատվի։ Համեմունքի մասը ավելացրինք մածունին կամ չորաթանի հումքին, ինչպես որ նշեցինք, որտեղ որ մենք արդեն ձուն հարեցինք, մածուն եւ ալյուր։ Պատրաստ է արդեն, հիմա ժամն է, այսպես ավելացնենք, եւս մի քիչ մածուն, հիմա մի քիչ ջուր, երում է, չէ, հիմա տակը իջեցնում ենք, բարեկամներ, և տապակի կափարիչը դնում ենք, մենք ունենք այստեղ նաև մի քիչ մնացած համեմունք, սա վերջում մատուցելուց առաջ, իսկ հիմա հարկավոր է տակը իջեցնել և կափարիչով ծածկել, դամմելու պրոցեսը, որի մասին մենք խոսում ենք, հենց այս պրոցեսն է, դանդաղ կրակով պիտի եփվի։ 12-ից 15 րոպե հետո կհանդիպենք և միասին կճաշակենք այս հիանալի ուտեստը։ Բարեկամներ, անցավ այս տանջալից 15 րոպեն, իսկ ինչու տանջալից, որովհետև շատ հետաքրքիր էր, թե ինչ է ստացվելու և ստացվեց շատ մի հիանալի բան։ Վերջնական այսպես համեմունքը ավելացնում ենք, անկույս սխտոր և ծոթրին, վերցնում ենք կրակից, մինչ ափսեն կդեղադրեմ, ես ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել բարեկամներ, թե ինչպես պատրաստեցինք կումայրի հագանին, բաղադրությունը հավի միս, ճակնդեղ, դդում և ճակնդեղը տապակեցինք, մի քիչ տապակվելուց հետո միացրինք հավը, հետո դդումը, հետո մածունից պատրաստեցինք չորաթանի հումքը, ձու, բոված ալյուր և մածուն խառնեցինք, մածունի վրա ավելացրինք սխտոր ընկույզ և ծոթրին, աղով և համեմի սերմով համեմված, և այդ ամբողջը ավելացրինք տապակելուց հետո ուտեստին և դամմեցինք, այսինքն թանձրուքի մեջ դանդաղ շոգեխաշեցինք և ուտեստը արդեն պատրաստ է։ Բարեկամներ, դուք իհարկե արդեն կռահում եք, թե ինչ բուրմունք է մեր տաղավարում այս պահին տարածված։ Շատ հիանալի համադրություն և շատ հիանալի ուտեստ։ Հիմա մենք կշարենք։ Թանձրուքը նույնպես ավելացնենք, հարգելի հեռուստադիտողներ, կիսատ կլիներ, եթե մեր այս հրաշք մթերքը լավաշ տապակված և համեմված հացերի հացը չզարդարեր այս հիանալի ուտեստը, որը իմիջայլոց հացի շտեմարան Շիրակի դաշտավայրին բնորոշ ուտեստ է։
Կումայրի հագանի պատրաստ է ուտեստը բարեկամներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Հարգելի հեռուստադիտողներ, նախքան ավարտելը ուզում եմ, որ մենք միշտ լինենք միասին եւ մեր բոլոր հանդիպումները ունենան եւ իմաստ եւ բովանդակություն եւ արդյունք եւ այդ արդյունքը լինի այն, որ մենք լինենք ել ավելի առողջ, ել ավելի երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք, եւս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Հագանի կումայրի հավի միս 500 գրամ, դդում 100 գրամ, բազուկ 200 գրամ, մածուն 200 գրամ, սխտոր 1 բջեղ, ընկույզ 80 գրամ, ձու 1 հատ, ալյուր 30 գրամ, աղ, պղպեղ, բարեխորշակ։